Mr. President, Excellencies, fellow parliamentarians. Պարոն նախագահ, գործընկեր խորհրդանականներ, տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն եմ հայտնում Բահրեինի գործընկերներին ջերմ հյուրընկալության եւ հիանալի կազմակերպված համագումարի համար։ Կլիմայի փոփոխություն, պատերազմներ եւ բնական աղետներ, մարդկությունը պետք է դիմացկուն լինի այս դժբախտություններին դիմակայելու հարցում։ May I offer my condolences to the people of Turkey and Syria? Թույլ տվեք իմ ցավակցությունը հայտնել Թուրքիայի եւ Սիրիայի ժողովուրդներին։ Վերջերս տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի հետևանքով հազարավոր զոհերի կապակցությամբ խաղաղ գոյակցության հիմնական սկզբունքները՝ ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը, իրավահավասարությունը եւ ինքնորոշումը, ներքին գործերին չմիջամտելը, պետք է կարգավորեն պետությունների միջև հարաբերությունները։ Սակայն մենք տեսնում ենք, որ այս սկզբունքները հաճախ խախտվում են։ Peaceful coexistence goes hand in hand with unity, which is essential. Համակերպությունը զուգահեռ միասնության է, ինչն անհրաժեշտ է սոցիալական, տնտեսական եւ քաղաքական կայունության համար։ Անհատներն ու պետությունները միավորվելով կարող են ընդհանուր նպատակներին հասնելու եւ հակամարտությունները խաղաղ ճանապարհով լուծելու ուղղությամբ աշխատել։ Սակայն եւ ներդաշնակ միջավայրի համընդհանուր բարօրության համար անչափ կարեւոր է։ Now let me turn to our region and my country, Armenia. Հիմա թույլ տվեք դիմել մեր տարածաշրջանին եւ իմ երկրին, Հայաստանին, որտեղ ազգային փոքրամասնությունները, եզդիները, քրդերը, ռուսները, ուկրաինացիները, ասորիները, հրեաներն ու հույները ապրում են կողք կողքի, որպես մեր հասարակության իրավահավասար անդամներ, օգտվելով բոլոր իրավունքներից։ Հայաստանի օրենսդրության համաձայն ազգային փոքրամասնությունների 4 ներկայացուցիչներ մեր խորհրդարանի անդամներն են։ Մեր միջազգային քաղաքականության անկյունակարը բոլոր երկրների հետ խաղաղ հարաբերությունների պահպանումն է։ Այնուամենայնիվ մենք բախվում ենք բազմաթիվ սպառնալիքների։ Հարավային Կովկասում լարվածությունը շարունակվում է։ 2021 թվականի մայիսի 12-ից հարևան Ադրբեջանը խախտել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ապօրինաբար օկուպացրել է մոտ 150 քառակուսի կիլոմետր տարածք։ Չնայած դժվարություններին մեր նպատակն է համագործակցել կայուն աշխարհ կառուցելու գործում։ Ոմանք ասում են, որ Հայաստանը ձգտում է ընդլայնել իր տարածքը։ Թույլ տվեք բացարձակ պարզություն մտցնել։ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևաններից եւ ոչ մեկի նկատմամբ։ Պատմեմ Լաչինի միջազգի շրջապակման մասին, որը Հայաստանն ու աշխարհը Լեռնային Ղարաբաղին կապող միակ ճանապարհն է, որը 1000 տարուց ավելի բնակեցված է էթնիկ հայերով։ Շրջապակումը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության կոպիտ խախտում է։ Հայտարարության մեջ ասվում է. Ադրբեջանական Հանրապետությունը երաշխավորում է քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների անվտակ տեղաշարժը երկու ուղություններով՝ Լաչինի միջանցքով։ Այդ ճանապարհը քաղաքացիական եւ այլ տրանսպորտային միջոցների համար անհասանելի 2022 թվականի դեկտեմբերի 12-ից եւ արգելափակված է տասնյակ ադրբեջանցի գործակալների կողմից, որոնք քողարկում են բնապահպանական ակտիվիստներ անվան տակ։ Լեռնային Ղարաբաղում բնակվող շուրջ 120 000 էթնիկայի մնացել է առանց առաջին անհրաժեշտության ապրանքների եւ ծառայությունների։ Նրանք զրկված են կենսական նշանակության դեղորայքից եւ բժշկական օգնությունից։ Էլեկտրաէներգիա եւ գազի մատակարարման խափանումները հանգեցրել են սարսափելի դժվարությունների։ Գիշերներ շարունակ Լեռնային Ղարաբաղի բնակիչները ենթարկվում են ադրբեջանցիների կողմից բարձր հնչեցող քրոնական կոչերի, իսկ նրանց տները լուսավորում են լուսարձակներով։ Վերջերս Ադրբեջանը կեղծ տեսանյութ էր հրապարակել, որտեղ իբր Հայաստանը զենք է մատակարարում Լեռնային Ղարաբաղին։ Ցավոք, Ադրբեջանը չի սահմանափակվում ապատեղեկատվության տարածմամբ եւ վերը նկարագրված հետապնդումներով։ Ընդամենը մի քանի օր առաջ, մարտի 5-ին, Լեռնային Ղարաբաղի ոստիկանության 3 աշխատակից սպանվեց, եւս մեկը վիրավորվեց Ադրբեջանի հրամանով նախապես ծրագրված դարանակալման հետևանքով։ Հարգելի գործընկերներ, ես հարցնում եմ. Միթե սրանք էթնիկ զտումներ չեն։ Մարդկանց դեմ ուղղված ռասայական եւ կրոնական հողի վրա իրականացվող անհարդուրժողականությունը, բռնությունը չպետք է արդարացվեն։ Ըստ Նելսոն Մանդելայի ոչ ոք չի ծնվում ապելով մեկ այլ մարդու նրա մաշկի գույնի կամ ծագման կամ կրոնի պատճառով։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը շրջապակման հարցում միջոցներ է կիրառել Ադրբեջանի դեմ։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը շտապ կոչ է արել վերացնել այն։
Amnesty International կազմակերպությունը, Եվրոպական միությունը եւ Հելսինկյան հանձնաժողովը միմյանցից անկախ կոչ են արել անհապաղ դադարեցնել շրջափակումը։ 2023 թվականի փետրվարի 22-ին ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը որոշում կայացրեց, որ Ադրբեջանը պետք է ապահովի անարգել տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Առանձին վճռով դատարանը միաձայն մերժել է Ադրբեջանի անկեղծ պնդումը, թե Հայաստանն ականներ է տեղադրել։ Ադրբեջանի իշխանությունները պնդում են, որ Լաչինի միջանցքն ապաշրջափակված է, սակայն դաժան իրականությունն այլ բան է ասում։ Եզրափակելով ես խորապես հավատում եմ, որ ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը, մարդու իրավունքների հանդեպ հարգանքը և խաղաղ գոյակցությունը այն հիմնասյուներն են, որոնց վրա մարդկությունը պետք է ապրի խաղաղության և ներդաշնակության մեջ։ Thank you very much.